Պաստորեն, դու մտածում ես, որ այդ Վարսավիրը գիտի թե ով է Շահը, Միլյոնը։ 100% ես վստահ եմ, Բեկ ջան։ Մենք այդքան դրա աչքը բախացրինք, բայց ինքը մեկը ոչ մի բան չասեց։ Միշտ չէ, որ մարդ սպառնալակին դա գրնա ամեն բան խոստովանել։ Ինչպես դու գսեցիք, որ դու ուշ չեք կործածած անոր վրա։ Եթե դու քո վրա այդքան վստահ ես, մենք կարանք մուկուչին մի անգամ էլ կանչենք հետո խոսենք, բայց այս անգամ ավելի կոպիտ։ Չէ, չի լինի, պոնչ, իմ հետևից քաղմասից մարդ էր եկել, ու հարցեր էր տալիս այդ տաքսիստի վերաբերյալ։ Հիմա ոստիկանությունը նստած է այն պոչին, ու եթե մի բան ունես չարեցինք, վրես գործ կսարքեմ։ Նորեն համաձայն եմ քեզի հետ, Բեկ ջան, ասպարագան բռնույժը օգուտ չէ, հոս պետք է պոլիտիկա ագամ, պոլիտիկա, հասկնաս որ… Դու էդ ոնց ես պատկերացնում քեզ այդ պոլիտիկայում։ Ես արդեն որոշ քայլեր ձեռնարկած եմ, Բեկ ջան, և ուստամոգոջին նյութ մտված եմ, կսպասեմ, որ իրեն հեռացային։ Իսկ դու չես մտածում, որ հենց այդ Վարսավիրն էլ ուզում է Միլյոնը խլի Շահողի ձեռքից, դրա համար էլ քեզ ոչ մի բան չի ասում։ Չէ, Բեկ ջան, անի անակ մարդ չի երևի, անի անակ ռիսկի չի քնար։ Եթե տեսնակ անի ում նգարն է ինեն Վարսավիրանոցում բադին փակցրած, դու գալ ինձ պես կմտածեք որ… Է, ում նգարն է կպցրել բադ։ Ինչպես ինքը գսե, իրեն ողորմածիկ ուստի։ Ես դե խնդալու բան չեմ տեսնում, Բարազդատ։ Մարդը հիշում է իր անցյալը, ու հարգանքով է վերաբերվում են մարդուն, որի շնորհիվ Վարսավիրը դարձել։ Ու ես քեզ խորհուրդ կտամ, որ դու էլ թեր հավատորեն չմոտենաս իր խոսքերին։ Այդ մուկուչը աֆերիստի մեկն է երևում, ես դրան չեմ վստահում, Բեկ։ Ավաս պարագայում մեկ անգամ ևս կփորձիմ Բեկ ջանարոր հետ խոսել, և աս անգամ ավելի մանրամասն կփորձիմ գիտնալ։ Դե ինչ անելու ես արագարա, Վարազդատ, թե չէ ինչքան ժամանակը գնում է, այնքան հավանականությունը մեծանում է, որ այդ մարդը մեր փողերը կծախսի։ Ինչպես գսես, անանգալ գնեմ։ Ազան Կուստա ջան, կարա գիշնենք։ Քեզ ով ասե, որ մենք իջնելու ենք։ Բայ դեպքում խի՞ կան ստեղ։ Տղայիս և հարսիս վերցնելու։ Տղուտ ու հարսիդ։ Ա ինչ կա զարմանալու։ Ոպար չէ, զարմանում եմ, որովհետև այս մեքենան նախատեսված չի 7 հոգի տեղափոխելու համար, ստե 4 հոգուց ավել չեն կարա նստեն։ Կնստենք, կտեսնեք։ Ուստի տեղավորվի, ես երեխեքի հետ դեմը կնստեմ։ Ներկում բավես։ Հե, ապեր։ Ընկեր ջան, ցավը տանեմ, դեմը երկու մարդ չի կարելի որ նստեն, որ բռնեցին մաշտեն մի անգամից պլաշատկա կտանեն։ Ապե, քանի ես քու հետ եմ, Հատրիտ կպնող չի լինի, քշի ապեր։ Հայցավը տանեմ, ես չեմ կարա քշեմ, չի կարելի։ Դե որ ասում ա քշի էլի, ինչ ես զայլատանում։ Իմ տղես բոլորին էլ ճանաչում ա, քեզ բանասող չի լինի։ Եկեք զանգեմ մեր սերվիս, թո մի հատ է մեքենա գա, քեսը տնդեք կնստեք, հանգիստ կգնանք։ Ընկեր ջան, դու մեզ ուղղություն ծոյց մի տու, քեզ ասում եմ քշի, ուրեմն քշի։ Դո ոնց քշեմ, այդ ցավը տանեմ, հենց դուրս եկանք տռած կբռնեն։ Եթե քո պրոբլեմը չի, քշի։ Նստի տեղը, ես հսը հարցերը կլուծեմ կգամ։
Կապիտան Օվայսյան։ Բարև ինսպեկտոր Աղբեր ջան։ Բարև։ Ինչի մեքենայի վարորդը չի բարյաճում դուզելու ես մոտենում։ Բրադ, ես Բոստանյանի մոտիկն եմ էլի Աղբեր։ Բոստանյանով ա։ Դե ձեր էլի Աբեր։ Նախնա մերը չի, ու երկրորդ դա ոչ մի նշանակություն չունի։ Մեքենայի տեղ հանձնագիրն ու վարորդական իրավունքը վերցրու առնդրից։ Հասկանում եմ, որ պապան ուզում է, որ մեր համար լավ լինի, բայց մեկա երջանին ես չեմ կարա ստիպեմ, որ ինքը համաձայնվի այդ մտքի հետ։ Լսի, աղջիկ ջան, քո այդ երջանիկը անգրագետի մեկն է։ Նա ի՞նչ է հասկանում, որ համաձայնի կամ չհամաձայնի։ Իա, բայց ասում էր, որ երջանիկը ամենալավ տղեն է, որ դու իրան հավատում ես։ Ադեմ մի բաներ ասում էինք, էլի դու ել։ Իա, բախտը բերել է միլիոն աշա, էլ քեզ տվում է դրանից խելքը ավելացավ, հա։ Մամա, եթե դուք ինձ տեղ կանչել եք, որ ես գնամ Երջոյին համոզեմ, որ ինքը համաձայնվի ձեր առաջարկին, ասեմ, որ դուք չարաչար սխալվում եք։ Երջոյին, այդ քայլին չի գնա, ես իրան լավ եմ ճանաչում։ Չէ, արդյոք ջան,